Համացանցում հայտնվել են կադրեր, որտեղ Սամվել Ալեքսանյանն ու կինը շողերին են։ Գեղեցիկ պարում են դստեր հարսանիքին։ Ավելենք, որ օրերս գործարար Սամվել Ալեքսանյանի դուստրը Լուսնի Ալեքսանյանը ամուսնացել է։ Գործարարի ընտանիքը պատրաստել էր գերշգեղ երեկո Տվին Մյուզիկհոլում։ Երեկոյին ներկա եղել եւ ներկա եւ նախկին իշխանական դեմքերը։ Ներկա են նաեւ շոու-բիզնեսյան մի շարք ներկայացուցիչներ, նաեւ արտերկրից։ Երեկոյի հատուկ հյուրերը Ֆիլիպ Կիրկորովն ու Սոսով Պավիլաշվիլին էին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։